Ռիփսիմե Ջեբեջյան, Տրիբյունե եմ։ Պարոն Թաթոյան, ճիշտն ասած, ես դժվարությամբ եմ ձեր ասուլիսում հայտնածից ուշքի գալիս, հատկապես երբ նոր եմ վերադարձել սահմանամերձ մարզերից, որտեղ բնակիչները հպարտությամբ նշում են, որ տևական ժամանակ կրակոցներ չկան, փաստորեն այդ մարդկանց քթի տակ իրենց անվտանգությանը ուղիղ սպառնացող նոր խնդիրներ են առաջացրել այս իշխանությունները։ Ու այս ֆոնի վրա հիշեցի, որ վերջին անգամ, երբ որ դուք նման անվտանգային խնդիրներ էիք ներկայացրել, ավելի ճիշտ վերջինը չէ, բայց պատերազմից հետո էր շատ տպավորիչ, էլի քարտեզի վրա բան ներկայացրել էիք խնդիրները անվտանգային, Արայիկ Հարությունյանը գրառում էր արել ձեր հետ կապված, որ դուք ահասարսուռ հայտարարություններ եք անում, սադրում եք, սյունեցիներին լարվածության մեջ եք պահում ու առաջիկա ընտրություններին սյունեցիները ձեզ կհիշեցնեն այդ մասին, ու ասել էր, որ ձեր հետ նախկինում հարաբերություններ որոշակի ունեցել է, ափսոսում է, որ դուք կործանման ճանապարհով եք գնում։ Հարցս հետևյալն է, դուք ձեզ այդպես կործանված մարդ եք համարում, հերթական անգամ նման խնդիրների մասին բարձրաձայնելով։ Հաջորդ հարցը, դուք շարունակում եք պնդել, որ նախկին նախագահները այնուամենայնիվ պիտի չմասնակցեն ընտրություններին, որովհետև ձեր հայտարարությունից հետո երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանը իր ասուլիսում ասաց, որ ձեզ դրական էր վերաբերում, բայց շատ անսպասելի էր ձեր այդ ասածը, կարծես փոխել է նա իր դրական վերաբերմունքը ձեր նկատմամբ։ Նաև ՔՊԱ-ականները երեկ, օրինակ, Ազգային ժողովի նիստում շարունակում էին թիրախավորել ձեզ, Ազգային ժողովի ամբիոնից հայտարարելով, որ դուք Սերժ Սարգսյանի պրոտեժեն եք և ձեր երեսը դժվար կկարողանաք մաքրել դրանից, ընդհանրապես ո՞րն է ձեր արձագանքը սրան, և այնպիսի հայտարարություններ եք անում, որ և ընդդիմությունից, և իշխանությունից ձեզ թիրախավորում են։ Հաջորդ հարցը, այս բարդ տարածաշրջանային իրավիճակում դուք շարունակում եք պնդել, որ խաղաղության պայմանագիրը իրականում նշանակություն չունի, թրիպն է խաղաղության պայմանագիրը, հատկապես սա հաշվի առնելով, թե Իրանի շուրջ ինչ զարգացումներ են եղել, ձեր կարծիքին եք մնում։ Եվս մեկ հարց, Ծառուկյանը առաջարկում է Նոյան տապան կառուցել, քաղաքական Նոյան տապան, դուք այդ տապանի մասին ինչ քաղաքական դիրքորոշում ունեք, ուզում եք հայտնվել այդ տապանում, թե չէ։ Շնորհակալություն։ Շնորհակալություն կարևոր հարցերի համար։ Նախ, ինչ վերաբերում է այդ անձին, որ զբաղեցնում է վարչապետի աշխատակազմի ղեկավարի պաշտոնը, ես նրան ընդհանրապես առաջարկում եմ գրելուց առաջ լավ մտածի ինչ ա գրում, բայց գրելուց առաջ մի ժամը 12-ից առաջ գրի, 12-ից հետո ոչ մի բան չգրի։ Կարող է հանկարծ անակնկալ իրադարձություններ իր համար զարգանան, ինքը չկարողանա տակից դուրս գալ։ Հիմա ինչ վերաբերվում է գիշերը ժամը 12-ից առաջ գրի։ Հիմա ինչ վերաբերում է Ազգային ժողովի ամբիոնից հա, չէ, ներողություն, պաշտոնաթող նախագահների հետ կապված ասացիք և նաև ասացիք հարցը վերաբերում էր ԿՊԱ-ական պատգամավորներին։ Նախ ԿՊԱ-ական պատգամավորները ինչու են այսպես իրենց պահում, սանձարձակ պահվածքով։ Նրանք շատ լավ գիտեն, որ իմ խոսքի ուժը, իմ կամքի ուժը, նրանք դա տեսել են, երբ նրանք դեռ ընդդիմություն էին, ես մարդու իրավունքների պաշտպանն էի։ Նրանք շատ լավ գիտեն, երբ հրապարակներից շնորհակալություններ էին հայտնում, և երբ եկել էին իշխանության, դեռ խնդիրները իրենցը չէին, Հայաստանի մարդու իրավունքների պաշտպան Արման Թաթոյանը լավագույնն էր պատմության մեջ։ Երբ խնդիրները իրենցը դառան, սկսվեց ամենավատը դառնալ պատմության մեջ։ Իսկ հիմա ինչպես են իրենք, ինչու են իրանց պահում։ Նախ շատ տարօրինակ է, երևի իրենց իշխանության, երևի մեծ մասը իշխանության մաս կազմողների հենց իրենցից առաջ իշխանությունից են, երբ հանրապետության նախագահ էր Սերժ Սարգսյանը, բայց ինչու են իրանց հիմա այսպես պահում, ոչ միայն վախերից ելնելով, ցուցադրում են իրենց վախերը և իրենց վերաբերյալ կարծրատիպերը ավելի են ամրացնում, բայց նաև դրանով փորձում են այնպես անել, որ թույլ չտան, որ լսվի, որ իրենք իրենց համար մեկ աջակիցը Ադրբեջանն է։ Իրենց համար մեկ աջակիցը Ադրբեջանն է։ Ադրբեջանական պետության թեկնածուն Նիկոլ Փաշինյանն է, ԿՊԱ-ականները նրա, ռուսերեն ասեմ, պամոշնիկները, աշխատողները նրա։ Եվ նրանք դիրքավորված են այդպես ու ամեն օր երանի են տալիս, մի օր Ադրբեջանը լինի իրենց գովա, մի հատ լավ բան ասի, այդ որ երևի թեկնածուն ա հայտարարել են, ուրախությունից ցնցված են։ Դրա համար է երևի սենց բաներ են հիշել, այսինքն դա սա միանշանակ այդ օրակարգին է ուղղված։ Մյուսը պաշտոնաթող նախագահների հետ կապված։ Այո, ես շարունակում եմ պնդել, որ Հայաստանում ստեղծված է արատավոր շղթա, այսպես կոչված նախկին ներկայի։ Նիկոլ Փաշինյանը իրականում ինքը լինելով նախկինի նախկինի նախկին ամենա, ինքը պարտադրում է մեզ ապրել այս արատավոր շղթայի մեջ, վանդակ է ստեղծել։ Եվ մեր ժողովրդին անընդհատ պարտադրում են ընտրել։ Կամ նախկիններ այսպես կոչված, կամ իբր իրենց անունը դրել են ներկաներ։ Կամ հիմա էլ անելու են կամ ինչպես իրանք են ասում, ռուսի շպիոններ, կամ ՔՊԱ-ականներ, որոնք իրականում Ադրբեջանի ներկայացուցիչներն են, այսինքն կամ իրենց նրանք են աջակցում, քաղաքական աջակցությունը նրանցն է։ Տեսեք, երբ պաշտոնաթող, ես ասացի նաև, որ երբ պաշտոնաթող նախագահ, նա Նիկոլ Փաշինյանը վամպիրի պես պատկերավոր ասած սնվում է պաշտոնաթող նախագահների ժամանակահատվածում առաջացած խնդիրներից։ Եվ երբ պաշտոնաթող նախագահները մասնակցում են, ստացվում է, որ նրանք իրենց մասնակցությամբ հնարավորություն են տալիս Նիկոլ Փաշինյանին վերընտրվելու շանսեր են տալիս եւ իր օրակարգը, որ ինքը առաջ տանի։ Հիմա, բայց այստեղ մի բան էլ կա։ Պաշտոնաթող նախագահների մասնակցության դեպքում Նիկոլ Փաշինյանի օգտին քվեարկում են ոչ միայն այն մարդիկ, որոնք աջակցում են Նիկոլ Փաշինյանին, իսկ մեր հայրենակիցների մեջ կան այդպիսի մեր հայրենակիցներ, որոնք իրոք աջակցում են Նիկոլ Փաշինյանին, բայց նաև նրանք են ընտրում, որոնք չեն ուզում վերադարձ հնին։ Այսինքն նա պաշտոնաթող նախագահներն այդ մասնակցությամբ Նիկոլ Փաշինյանին տալիս են լրացուցիչ լեգիտիմություն կամ այդ մասնակցությունը տալիս է։ Հիմա առաջին դուք հիշատակեցիք հանրապետության երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանին, ես ասեմ ձեզ, որ օրինակ առաջին եւ առաջին նախագահն է նաև ասել այդ մասին, երրորդ նախագահն է դեռ հայտարարություն չի արել, այսինքն Լևոն Տեր-Պետրոսյանը, Սերժ Սարգսյանը, բայց կարծեք թե ոնց որ տանում է նրան, որ չեն մասնակցում ընտրություններին, որքան հասկանում եմ անձամբ։ Իմ կարծիքով շատ լավ կլինի, եթե Ռոբերտ Քոչարյանը երկրորդ նախագահ նույնպես հետևի այդ օրինակին։ Եվ մենք կարողանանք ի վերջո դուրս գալ այս արատավոր շղթայից։ Եվ սա ամենևին չի նշանակում, որ մենք չենք հարգում մեր նախագահներին, մեր պաշտոնաթող նախագահներին։ Մենք իրավունք չունենք մեր պետականության համար կարևորագույն նշանակություն ունեցած մեր հանրապետության նախագահներին վերաբերվել ոչ հարգանքով։ Նրանք մեր հանրապետության նախագահներն են։ Բայց երբ, գիտեք, այսպես քաղաքական համեմատության համար ասեմ, որ երբ օրինակ, եթե խոսքը հանրապետության երկրորդ, հա, մեկ էլ մի բան, այստեղ անձնական էմոցիաների մասին չի։ Տեսեք, հանրապետության նախագահը ասել է, որ դուք ասացիք, որ ասել է, լսել եմ այդ հարցազրույցը, որ դրական է վերաբերում եւ հիմա այսպես անսպասելի է եւ հիասթափվել է, այսպես ասած։ Ժողովուրդ ջան, մենք այստեղ անձնական ամբիցիաներով չենք ղեկավարվում, էմոցիաներով։ Սա քաղաքական պրոցես է։ Եվ ավելին ասեմ ձեզ, մենք այդ ամբիցիաներն ենք արել հետու առաջ, որ մենք հայտնվել ենք այս վիճակում։ Այսինքն մենք էլի նորից պիտի էմոցիաները իրար սիրել, չսիրել անենք, որ այս իշխանությունը դրա հաշվին կարող է, այս իշխանությունը դրա հաշվին է ապրում։ Ինչի՞ չեն կարողանում միավորվել։ Մեկը, հետո տեսեք, այս քաղաքական պրոցեսի մեջ, այսինքն նոր եմ, չէ՞, երբեք չեմ եղել քաղաքական պրոցեսի մեջ։ Նա երբ դեռ չկայի, այդպես կարող եմ ասել, միամտաբար մտածում էի, որ անմիջական կլինի շատ հեշտ համախմբում եւ այլն։ Բայց որ մասնակցում ես, հասկանում ես, ինչու չի լինում կամ դժվար է դա, որտեղ դա, եւ դա շատ լավ գիտակցում է այսօրվա կառավարության ղեկավարը։ Բոլորը, որ շատերը ղեկավարվում են իրար սիրել չսիրելով։ Ես սրա հետ երբեք չեմ խոսա, ես նրա հետ սա չեմ անի, բայց այն ժողովուրդ ջան, խոսքը մեր երկրի վիճակի մասին է։ Մենք պատմական, ամենապատմական փուլն ենք երևի ապրում մեր պատմության։ Մեր ինքնիշխանությունը փրկելու ամենապատմական փուլն ենք ապրում։ Մենք մեր սերունդների առաջ պատասխանատվություն ունենք։ Մեզանից հետո եկող սերունդների առաջ պատասխանատվություն ունենք։ Մեր համար կյանք տված տղերքի սխրանքների համար պատասխանատվություն ունենք, հերոսների, նրանց ծնողների համար։ Եվ գիտեք, քաղաքական առումով նաև համեմատություն անեմ, երբ օրինակ այս դեպքում վեճ է գնում, թե նույն հանրապետության երկրորդ նախագահի ասացի հետ կապված, ինձ միշտ ինձ հիշեցնում է այդ մի քաղաքական կոնտեքստում պատմեմ անեկդոտը, երբ երկու ճաղատ կռիվ են անում, թե սաները ումա հասնելու։ Այսինքն ակնհայտ է, չէ, որ դա նպատակը պետք է հասկանանք ի վերջո հասանելի է այդ նպատակը մեզ, թե չէ, որ կարողանանք մենք մեր ժամանակի սխրանքներն ու հերոսությունները նաև առաջ տանենք եւ ոչ թե թողնենք այս մարդը մսխի, որ ինչ որ անում է։ Կարծեք թե ավարտեցի, հա, պարոն Ծառուկյանի հետ կապված։ Հա, TRIPP-ի հետ կապված։ Այո, ինձ համար խաղաղության պայմանագիր շարունակում է մնալ TRIPP-ը։ Դա չի քննարկվում։ Ադրբեջանի նախագահը ինքը հայտարարել է, իր համար միջազգային իրավունքը գոյություն չունի։ Հստակ այդ մարդը հայտարարել է։ Խաղաղության պայմանագիր գոյություն ունի այնքանով, որքանով այն մյուս կողմը ընդունում է իր պարտավորությունները միջազգային իրավունքի տեսանկյունից նաև։ Եթե Ադրբեջանը չի ընդունում, Ադրբեջանը ասում է ինձ համար միջազգային իրավունք չկա ընդհանրապես։ Եվ մենք էլ ասում ենք դե խաղաղության պայմանագիր, խաղաղության այսպես կոչված պայմանագիրը գնում նախաստորագրում են ԱՄՆ նախագահի միջնորդությամբ կամ որպես այսպես վկայությամբ ստորագրում են, հետո գնում է միանգամից հարցազրույց է տալիս, ասում է Հայաստանը պիտի փոխի սահմանադրությունը, թե չէ ԱՄՆ նախագահի նկատմամբ անարգանք է։ Հետո տեսեք սպեկուլյացիայի աստիճանը միջազգային հարաբերություններում։